Ne լինի՞ մա երի է, երեք հատ նկարիք ծիկո։ Թիմի ավակը լելել տես բանա, չէ՞ որ մեկին կանչում ես դիպած իրա տեղը զամեն ես նստը։ 5 րոպե հետո հել հել հել։ Սաժ դու կարաս կինո նկարենք, մեջը խոսաս։ Ֆուտբոլն է։ Թիմի ավակի դարը կյանքը։ Կարամ խոսամ ընդեր։ Էն որ կինոների մեջ Paramount Pictures-ը սա մեծն է։ Լիսի չէ բան կանես ան։ Ջոնի։ Դե մայ ջենգի թվայ։ Ոյո բայ։ Չէ ինը չնայ գնդե։ Էս այդ համ ջունջեմ հետո գնա։ Paramount։ Նա գլորը միա, գիտո դորը։ Ռաֆո։ Ռաֆո։ Որը ծարտո։ Մերը ֆարմալա քաղաքը։ Անգես կասես։ Հա։ Չէ, իրացի չեն կարանգե։ Ապես էս չեն կարելու գուրջ։ Այս դուրս մարնապես եկա 600 դոլար տրվել է։ Ծուրտա ասիքա մի վարքեն արին էլ զամնես դու որո սուխտը որո ջանալը այդ պատը միած պատը չի տեսել արա սաշ որդը պիտի տեր այն ես էտեմ ուզում հասկանամ դերձով կարենք նկարում չի նկարում որ նոր բացում է Chinese classic. Ցուրտը, ցուրտը. Ապեն ադոն զամեն անգեր, ամ փոխտանը ամ գախաղա, ոչ։ Ես համաձայն։ Հայլի ամել հոգնել այդ տղանի վերջո։ Այդքան սարել ու վազել է։ Կարա խաղը զամեն լինի։ Դարա փոլի։ Ցուրտո Ցուրտա ցուրտա Ահա հովո կադրը մոտիկից կբռնեմ խայտարակ կնեմ ցուցում եմ Էս տակտիկիսքի սա խոսած ասա Ահա լո ընդեն ռեմնի չեն հաստատ կա Հալը վես ունի գոն է կրվել։ Կարան ավելի վատ լիներ։ Ես ոչ մի ծավի ճանաչում եմ, իրաց հետ իրաց ջուղի հետ մի միլիոն անգամ խաղացել եք, կրել եք ընդգե։ Ինձ վատ գնաց խաղը, որ 6-0 կրվել։ Գայք ավելի լավ սպորտա։ Գոնե 5-0։ Սահ, դուք ինձ էջ միացեց ինչ-որ գյուղից եք։ Որ գյուղից եք։ Հա։ Չեմ ինքս քաղաքից եմ։ Մնացած։ Դուք բոլորը թե ո՞նց։ Արմենն ուրա, Արմենն ասար։ Ձեմլակը սուրա, Արմենն է։ Բայց դա ի՞նչ գյուղեր են որ։ Հա, խաղում է։ Ինչպես միշտ եկած չեկած նկարի կռվան։ Բայց այն նկարերը հիմա ա գալիս, դիտեք ինչ ա գալիս։ Ոչ գալի ո՞նց։ Ապես ոչ մի ոչ միտեղ չի գծում եկա։ Այո, այո, այո։ Զանդուն է գալի։ Տխուր։ Ֆոտոշոփում արի գլուխը դրել եմ գոլ։ Հա։ Դե մտածում քեժը։ Ձեմլյան! Արի ձեմլյան։ Արի։ Արսրա, արսրա։ Հա, վաղուց։ Կարմիր է հələ։ Լսի չէ, ոչ ինձ ես Էլի դու ես չեմ դրել, դի ծաշն է դրնախ։ Երեխեք դուք ասես, այսօր որ կեսը։ Երեխեք դուք իմ հիշելով դուք ընդեղ եք եղել։ Այստեղ չեմ տեսա ձեզ հələ։ Հələ ես կամ ախտի չկարի դեցեք։ Եվ նայես ես ու դիք։ Իրոք, մենք մեկ է տիկոն տարածքում նելին թաքնված։ Ես քո խաղան էլի նա նկարում։ Նելի։ Չէ։ Ամփոփում մեկ մը խավարի։ Հա, դեռ մարդը դեռ ինձ վազում։ Հիմա գնում է։ Սուրտը իր։ Ապա երեք կրվել են դրավան։
կարող է գիտես խելոք նարեկն են։ Ձեն չու անեն։ Բա գիտեիր Արմենի հետ վատ է։ Լավ է, էլ։ Մի հատ էլ է մեղուն էին կերեք։ Արա գարա։ Հինոն։ Սաշ դու խաղջ ես գարա դատ ես։ Հոպ տղա։ Միրան սուտի։ Եկրաս չեկաց ինչ որ հերար հարվացնել են անում։ Միկոր քրա կարծունի։ Որքո կամերայի լավը գիտես որնա։ Միկետի վրա դնում ես նկարում ա քեսը։ Ասում կարում եմ միկետի մի հատ միտեղ դնեմ, նկարի մի ինչ որ հատված։ Մետի պտի ոնց է տեսքում ինքուն տոն։ Այնա դու կոննա։ Ոնց որ որակը բան ա, էլի զոհեր է պահանջում։ Շանդա փտա։ Արա։ Papachka, what's your papa? Ben basela ette te. Presto. Ara shoot pasta vek eli. Passer kentron. Noiko. Tugnas. Lernon taratskum, a? Lernon chka? Ush chka lernon sta? Lernon. Где ты? Ну, сэра хоса тыга, то ж мышат кцац. Лесь ясур арелес тапрат бэ бан, аккумулятор бан, нэ лэн янг тавэл это? Ара. Аранцы. А. Урыш, слышу. Гафе! Ян, помочи. Лоро! Лоро! Лоро, что муша, ты не квартал. Блин, на дара! Դիսի մետելը բայց դենց գիտես չէ լինում։ Ուշս անջատված ոնց ու լինեմ։ Հա։ Բաս, բաս, հենոն։ Հենոն։ Ա ոչինչ բան չկա։ Հարտակոս։ Ոո։ Դավայ։ Բաբի, դուք գեվո։ Բանը մտ հիշի որ դու անիում ես։ Իչի։ Դերոս։ Գնա գարա։ Այդ է լավ է։ Երկարը։ Դիմավորի, այն դիմավորի։ Ապես քի ենթո։ Ապես։ Մեջտեղ։ Ան գարա։ Gala, gala, gala. Sorry. Rapre, rapre. Kişta. Ama stop. Yan kami. Rapre, rapre. Rapre. Afe u pega mı sen? Arca namla.
Դուրջեմ ասում առաջին վերջին խաղերին չհավեսա անցնում։ Մեջտեղ 3-4-ին եմ լավ մրսել։ Իչար։ Արմիջի մի քիչ էլի չար։ Մի քիչ աշկու զար, աշկու։ Հետևը։ Յո։ Տիկոն տարածքում, հա։ Ռամնա։ Չես մարզում։ Նարեկ ոչ ասա։ Զրո զրո զրո։ Զրո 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 զրո։ Ասեմ Նարեկ դու ոնց որ չես մարզում, հա։ Չես մարզում։ Երրորդ ժամը դիմտակը դնացելա կտա։ Այհա։ Այն։ Նե, նա։ Ապե արեք սկսե։ 18-ի փոլիսը ասում մենակով է։ Մի օր չես կար պերսոնալ նշանակել։ Այո, չի եկել դա։ Ուրա ուշքու միտքը։ Լավ, 18 է։ Այս զորը ցկտեք ծուրտո։ Լավ, լավ, ապրե։ Անեքե։ Դավայ։ Դավայ։ Ու մի հատ դիքը դանեն վրեն։ Հա, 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 մի կայն է։ Բայց դա դուք եք ասում անդը։ Չի կարող։ Դավայ։
Դերնա դուք ո՞նց չի հաշվում կարելի է գրել։ Ինչի՞ դոշմանի։ Մենք հետ ենք։ Արա։ Ասիլը։ Գեծ։ Բարամ։ Ասեք քուրը։ Մենք չէ ապես։ Կարո՞ղ եք փոխել։ Լսալ հայս։ Բարա նո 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 նո։ Բայց այս ուշադրումի վերջին մի հատ ամենավերջին խաղացողը որ չէտա դատար գոլերի դեմ մտածել։ Լսում ես։ Որ չէտա դատար գոլերի դեմ մտածել։ Բավո։ Բարի հերոսներ։ Բարի հերոսներ պատմում։ Արա։ Հեմոս։ Հեմոս իրը պատմում է, դու ես արմենիա այսօնա։ Արա գնա բաշվի։ Դաշտա, դաշտա։ Հես, դա չեմ ցեստել։ Դեմը։ Օպրեստու։ Այ, ֆունդապտե գնա։ Գնաց էլի, այ մոլոջ։ Անտոն գնաց գնդակ էլի։ Շուրտ ինչ հիմա, ասենք իմաց չկար բաբշ էլի, դեդքան բարձր դշեր։ Հավճան, այդ դետակին մի գնա, պայքարի, չի անսեց, ու իրա սկտի, հատկա։ Աշպավեք! Այկոն։ Մեկ։ Մենակ, մենակ։ Հարամ չանժվի։ Վելա, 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 արվարոտա։ Լավ դեմը։ Երազա։ Դի արդեն։ Այո, դի արդեն։ Այո, այո, հետի։ Արի։ Հետը հետ դեմը կան։ Հետը մտյով հենոն ազատա։ Իչի, իչի։ Հոլա։ Չէ, չէ, գոլ չկա։ Չկա։ Օպրեստո։ Ես եկում նախսում եմ չի։ Այքո, ես ինչ գոլ էր գրող ուտանի։ Դին այո։ Հենո եսի կես պատի ձեր չէ։ Չս կարմ հանես։ Բրավո։ Ապրես։ Մեկի կեղը մտեմ զամեն հանա։ Անչ կավ է։ Մամամա։ Հապո, հերոս, հերոս, ույո ռապո ռակի ռոցան։ Կրվել են։ Օրը, մոլոդեց։ Դու ոչ վատ ես այսօր խաղում։ Բերիք չես կարող։ Արի, արի, արի։ Լավ, լավ, դնաց փոխվեց սառած դրա։ Արի, արի, արի։ Էս, էս, էս։ Բրավո։
Angustu. Vay mama can ne var bu altı. Böyle zah neyser. Verip. Zah. Ne sağ. Geç. Bana ben sıkıntı bakıyorum. Lerno sağ bay güreş mi abi? Çay da rakit mekan gelir. Bağır sabah. Ha, duel tuğanı ama şarkı çalıyor ha. Yok. Ne çok garip ağım. Ne babat bağır asıl hazırcım tuğanın. Ay. Merno kaç asmayı sor tenas kışma kim kabur. Uruş bana ki tuğanı metan. Çıka. Hı, fiktif. Ara burnun düzden metan. Kırmasına da. Ne Lerno? He? Burnum gücüme metan pırnatlı da. Lerno? Biz kırasla da fıkı. Ne git burnum? Te akum. Tuy ne sarı çiğol kesi pırtınaylı var. Ura! Ayko vergi araç. Ay yari. Այս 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 դեղինը հանիր, հանիր այդ դեղինը դեղինի դուր Մրցավարի շորտիկը միշտ հակը պտի լի։ Ալա։ Հմի ավակը Ալա։ Լերնո։ Հմի ավակը թեր սարգը պտի ապայմանի չմի։ Եթե թիմի ավակը մեր էլա։ İdemesin. Aha duelesin be. Değerli tak, etan günde böyle mi? Etan temele böyle mi? Asa ben dedi. Haydi ben dedi kanka. Հայ դան գողը հրացումը լավն է չա։ Դիդեք։ Բայց իսպանոլը չի կանալ մետր դեմ խաղա։ Ուրը դեռ նրանք են, այս մետրը, մետրը նոմա պաստանում է։ Լուսի, ես այս տայմը բրծնի նոր զանգի եմ, ես վերջին խաղնա, առաջին տայմը հեսը կբրծնի, կարագա։ Հոնձ ասեք, կարող, ալ տիկոյի չեմ պոսուցել, տենամ ինք լինի ավտովա, դե չէ, վես տակսի հագը կամ, ինչ կա որ։ Հա, դե հա ուրեմն մի անգամից կգամ, լավ դե։ Ամեն դեպքում կզանգեմ։ Բայց իմացի որ կգամ էլ էլի։ Լավ, հա։ Բրնել վեր, ես գիտեմ։ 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 Բրն
Merve in anno, Martin. Is Gandaka il Gnanzel? Против лома нет приема. Никита? Это... Кане, кане, са. Лучше, вон са, калес, кафе. Вайс, как он, это сиш, вот он, хорон. I'm joking, I'm going to go to the house. I'm going Բայց իրոք, այսօր խոյանք այս ցելի հաստատ խաղի կեսից ավելի ստեղ չեն եղել։ Եթե պիտի չլինեն ստե իմաստորն ա գալու։ Էներ հասնել այդ միածից դելի մերի մոտիկ ապրում։ Գալու իմաստը որն է դեմ ջոկեմ։ Հեսա կասեմ։ Մեզ սամեն ինչ ունեմ ես կյանքում։ Հարեմ նախպե։ Մեզով ատ ջարդում էլի, ինչ կաչիք։ Մոզ գիտես։ Դղրդում ենք։ Այ, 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 տեղալա, թե Ֆիորենտինա։ Իհարկե Ֆիորենտինա։ Մի ասա, մի ասա։ Ջոկերմա, լավ։ Եկար, գազար։ Բայց ուժեղ էր ջարդում, ընգեր։ Ай, тауримод на бути утен. Ярмен тебе чуют, марто чима. Ну я смеят кит катов, дарим каштаца. Просто это кане лавочер, спитакер. Верно, гобли кушать. Գոբլի փնտրել։ Զգացի ես երեն ավելի շուտ ռեակցիա տվեց։ Հա, այս գոբլի։ Առաջ։ Տաս։ Չեք գոլվում։ Ինձ։ Ուստանազար բերչապածն է մեծը մի։ Հայկստանը։
Այո, բայց դանդ ու նո։ Մերքսան ազատ դամքը։ Պոստը ռոշկա հանգստանա բանգի։ Մերքը տեղը։ Այնեն։ Այնեն զինամ, քայչում գլծես։ Ասենք առավոտանից ինչ եմ ես այսօր։ Ես մի հատ կիտկատ, 6 բաժակ չայ։ Դու գեզոր չայ եք։ Այ քայլում եմ գեվո։ Ой. А! Луина! Я волнуюсь до. Ате! Երեխա, քես ինչ վատ է։ Բանձես։ Դու դեմանի, չէ՞ դու էլ կփնես։ Արջան կփիլ է դա։ Ես գոնեն իջան։ Ինձ կամ իրոք։ Ելո կամ ու կոլան։ Դավա։ Ահա, նախն մարդ չկա որ փոխանցի։ Կրվել են ոնց որ։ Դու կա կոլան ինձ։ Արա, արդեն ջուր ծխում եմ, ծառա մեռա։ Գայնի։ Բայց մենք որ ստեղ գլխներ չի։ Ափսոս սարա հորս սարա։ Լավլի բելով նորմալ բարի։ Գայնի, գայնի, գայնի։ Արա, ինձ ուզում ես դեպի ներս գցի։ Լավ չես գցում, պիտի վերև գցես ավելի։ Մտե վնաս է։ Այս հաշի կամերան է դա հետ։ Давай. Ой, мерсум. Գիտեք հեշտա։ Պրոֆեսիոնալ ենք լերիվ ստեղ։ Ապե մենք ծառս է տենց եք մերնում։ Բազմա ֆունկցիոնալ։ Մոդուկը զուքանը բացում ես դուրը ներսից մտնում։ Այդ զուքանը չի։ Շատ կալը։ Հլի 7 րոպե անցա։ Այսեն որ բան է, բուտկաներ են լինում, այդ դրանք։ Ապա փոխվելու համար Սևան բուտեկ կան է, այ տրանսֆեր։ Պրոստը տոտոն է հարավում։ Այսա բերում, բայց լավ սարկաշի, ստեղ ինտերվյու նկարել չի լինի սիրուն։ Տոտոն շուտի բաթի ապելու։ Իմ աշտա։ Անա, ապա խաղացեք ինձ։ Էլ բաներ չկա, բերենք մյա սիրուն տեղ խփենք։ Մնա մյա չայ խմում որ գա։
չայ, եթե 1000 դոլար ասա ճարը։ Այո։ Ոն պատրաստ։ Դե, ախպեր, ոչպես հատ։ Ինչ անի։ Ոնց որ երկու հատ է դրամից ծախսում, դա իսկ է։ Ka lermi lermi ama Merak var sevmu mete banere lan 1000 dolar Oh shot lava shot lava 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 Voy, most better than shit. Okay, hey, take it. Ah, bara. Got to get the shit too. Չկա, ասում են, մենք դա տար կա ինչ որ. Ահա, բայց դու կունենաս այդ ֆիսիկներից, հա? Արա այս անցած այս շաբաթվա տանջանքներ կրճավարա։ Ոյ, ի՞նչ եմ հավատում իրոք, այս իրոք տանջանք էր։ Ա, դրա մասը եմ ասում։ Լես թեկուզ նա եթե 5 ա լինում, այդ 5-ը էս մի խաղնել մեզ դեր է խաղում։ Ինչ կա։ Օրինակ մումիայի նման մի քանի ժամ նայում ես խաղը վերևից։ Սա բեր ծուրտ է չի։ Ой, да хоть ты сверчив царли. Эли гендак коров. Гендак, Лерно. Гендак, Лерно. Гендак. Лерно, гендак. Էլի տեսին հետը։ Ա բայց այն մեկը քիչ են դերել։ Ոնց է քվելում կոմեն։ Որը էի տրեքի տաջիկի շողան միջը մի դի տաջիկի։ Օֆ։ Ես ստոպը գտա։ Նենա բերեց ընտրեմ։ Մեծը ազատա։ Միթո, միթո։ Արա բամ ծուզեն։ Այ ծուխ դա։ Ներս։ Լսի, այս դի սոնից հետո ինքն է անջատվելու, հա։ 64 ա, չնայած կա կնկարում։ Ամեն անգամ վերև թռնեմ, տեսնում եմ սա վրեսը։ Միսը վերելի կարո լանցը մեն իմի մեր համար արեն ճարը նա։ Դե ախպեր, տես մի ասա, մերնեմ սկը։ Իրանց տեխնիկապես, իրանց սա մի կոնդես, մենակ են ոյնակ սա խաղերի նույն սաստաղում են, բալի ես ինձ շատ սաղանում են։ Ո մեկին հարմար չինի չէ են գալի խաղերի, հետաձգվում ախաղը։ Դե ասկուս պենա։ Դե ու ձերեն մենակ խչոն ավոշում ես խաղերին չի Չուրտարը խաղացեք։ Եսի վար համակայք է, էլի։ Միտի։
Тишта, тишта. Арги. Тишта. Ինչ այն է, որ ասում ես ճիշտ է ապրել։ Դե, գոլ են հաշվել։ Չհաշվեց։ Auf Foto sorgen lassen. Die Sachen zu haben. Mann. Давай. Դամեր պտի բորդով ձգեց։
Mute. Մոտավորապես 10 վայրկյան։ Mute չէ, 10 մետր։ Ալը ծուրտա։ Mute-ը պակա բայց լոնցորելը։ Շատ էլ մի 8-9 րոպե լկա։ Նավ կորի մի հատը։ Այ մամա ջան, մերվելա ծարտ։ Լավ բոլ է։ Մատը չէր, բայց դե։ Ինչ գոլ էր ոչ։ Լավ բոլ է։ Լսին դերից խփեց գնաց մտավ էլի։ Շատ տրեսքի գրանց մտավ աջ անկյուն։ Նավ է։ Ես դերում եմ նա։ Տեսա։ Ռուս։ Ոչ։ Ոչ ինչ չան։ Ոայ ինչ ես բողոքում, տնաշես։ Դարը չկպարսե։ Բայց ուժեղ պաստը վեց ավո։ Բայց ուտեղ ու համար ուժեղ պաստը վեց։ Ուժեղ պաստը վեց։ Նայ, ուժեղ է բեսա։ Ու դարը։ Լղջին, հեղջին։ Ավես չէր վայլ դելին։ Ոնց հատա 50% դարավ, ստեզ 2-0-ը։ Քանի տոկոս է։ 50։ 50։ Հա։ Դե լավ է դիքը։ Գիտակի։ 21, ստեղ մեր մոտ 22-ը համարյա։ Հմ։ 22, մի 3 րոպե երևի։ Կամ 2 րոպ, մի 3-4 րոպե։ Ուսամ գիտակի։ Ара бац շատ ուժեղ թիմ է գրաֆո։ Ու դեթը մի ամենա ուժեղն Արսենն է։ Քալեջ։ Հիմա։ Շատ բարեկ դեքսի։ Ահա։ Ոտոնի։
Ja, ich bin nicht mehr mit